իրանք հերոստան գերության հետևորդներ, մենք հյուրընկալել ենք Թեյրանի հայոց թեմի թեմական խորհրդի ատենապետ պարոն Նորայր Արամյանին։ Բարեձեզ։ Բարեձեզ, ես էլ շատ ուրախ եմ, որ ձեզի եմ հանդիպում և մեր հերոստան գերության ու գնդիրների համար աջակցություն եմ պատճառում։ Հայաստանյան ներկա իրավիճակն ինչ արձագանք է գտել իրանահայության մեջ։ Ներկա ձեր նպատակը այս օրերին, թե դրանից երկու տարի առաջվա, ասենք, հպոխություններ ներկան ասաց հայաստանցիներ թավշյա հեղափոխություններ։ Կարող եք ընդհանրական խոսել, և այս օրերն հատկապես հետաքրքրում, և ընդհանրապես այս օրերը պատական մենք ունեցանք, եկավ այդ 2-3 տարվա։ Ընդհանրապես պիտի ասեմ, որ այդ հեղափոխությունը կան ասաց հայաստանցիները, թավշյա հեղափոխությունը բնական ազդեցություն ունեցավ մեր բոլոր սփյուռքի համայնքներում, իրանահայության մեջ էլ իր ազդեցություն ունեցավ, մեկ մասը խրախուսված և մեկ մասը ավելի մտահոգ իրավիճակից, ավելի շատ մտահոգ է իմաստով, որ ապագան ինչ պիտի լինի մեր հայ ժողովրդի, միջով որ հասցրան այս վիճակում, և հիմա դժբախտաբար պիտի ասեմ, որ այս հարցի կողմից թե մեր ընդհանուր առմամբ պետությունը հաջողություններ է ունեցել այս 2.5 տարվա մեջ, և թե դժբախտաբար անհաջողություն, որ ամենամեծ անհաջողությունը հենց Ղարաբաղի պատերազմն է, և այդ ձեռքբերումները, որ ունեցել ենք տարիներ առաջ և կարողացել ենք ուժի ուժով մեր պահպանել մեր ուրեմն անկախությունը Ղարաբաղի, դժբախտաբար այս ձևով 3/4 Ղարաբաղի կորցրեցինք, և բացի դրանից հիմա տեսնում ենք իր ազդեցությունը, որ նաև պատառը մի քիչ ավելի ախորժակ ավելի ամենացած է մեր ճշնամու, և հիմա ներխուժում են նաև Հայաստանի սահմաններ։ Ուղղակի առաջ հիմքից կանդում են մեր պետականությունը, խոսենք այս մասին։ Այո, կարող ենք անդրադառնալ, իհարկե պիտի ասեմ, որ ես որպես սփյուռքահայ և մի քիչ Հայաստանից ավելի հեռու, թեև Հայաստանի ներքին հարցերին համարյա թե ամենօրյա ծանոթություն ունենք, թե հերոստաընկերությունների բերումով և թե թերթերի բերումով, բայց այդուհանդերձ պիտի ասեմ, որ մի քիչ ավելի հեռու է, ուղղակի ես տեսակետ չեմ կարող այս ուղղությամբ ունենալ, բայց այն ինչ որ կա այս վերջի շրջանում իմ մասնավորի Ղարաբաղի պատերազմից հետո, գնում ենք դրան, որ մեր պետականության հիմքերը քանդվում է, և դա շոշափելի է ամենօրյա ուրեմն մեզ համար, և դա վատ է, և հույսով եմ, որ մեկ տեղ պիտի հասնենք, որ վերջապես այս հարցերը, այս դժվարությունները, որ հիմա ներկայումս ունի, դիմագրավում է թե մեր Ղարաբաղի իշխանությունը և թե Հայաստանի իշխանությունը, պիտի վերջ գտնի և կարողանանք ավելի ստաբիլայզ լինենք, և այս ձևով կարողանանք մեր պետականության հիմքերը ուժեղացնել։ Բնական է, այդ ինչ որ կա, այս հրաժարումները, ասենք արտաքին գործոս նախարարի, ես երկրորդ մեր արտաքին գործոս նախարարն է, որից ես կարճ ժամանակաշրջանում հրաժարվել եմ, նաև հրաժարականների շարան, որ տարբեր ինստիտուտներում տեսնում ենք, բնականաբար սա ազդում է մեր պետական հիմքերի ամրապնդման վրա։ Նարամյան, տարիներ շարունակ Հայաստանում ուղղորդված հակակարոզ է տարվել, որի արդյունքում այսօր հայերի մոտ բացակայում է միասնականությունը։ Եկեք խոսենք այս մասին։ Ես այս ձևով չեմ ասի, որ բացակայում է միասնականությունը, բնական է միասնականություն կերնի կստեղծվի։ Միասնականությունը այն ժամանակ է մեջտեղի ստարվում, որ ինչ-որ դժվարություն է առաջանում ժողովրդի համար, պետության համար, և այս միասնականությունը մենք տեսանք, որ դժբախտաբար Ղարաբաղի պատերազմից անմիջապես հետո, և պիտի ասեմ պարտությունից հետո, լրիվորեն պարտությունից հետո, բնական է միասնականությունը մեջտեղից գնաց, պիտի աշխատանք տանենք, և հույսով ենք, որ գալիք ընտրությունները պիտի մեր ժողովրդին դանի դեպի միասնականություն, և շատ հույսով ենք, միշտ մեր ժողովրդի միասնականեն էլ, բնական է տարբեր ճաշակներ, տարբեր մոտեցումներ, տարբեր հարցերի հավակցությամբ միշտ է պիտի լինի, և դա իմ կարծիքով շատ շինիչ է տարբեր տեսակետները,
Բայց որպես միասնականություն, ես չեմ ասի միասնականությունը փլուզվել է, հույսով ենք, որ նորից պետք է գնանք այս նույն ճանապարհը, բայց միասնականություն բնականին զուգակցվում է եւ զուգահեռ է նաեւ ուժեղ երկիր ունենալ, ուժեղ բանակ ունենալ եւ կարողանալ ուրեմն թշնամու առաջ կանգնել, կանգնել եւ դեմոկրատիզ թշնամու բոլոր ուրեմն բոլոր պրովոկացիաներ։ Շնամին գրեթե երկու շաբաթ է Հայաստանի սահմանների ներսում է, իսկ Հայաստանի այսօր ղեկավարությունը թույլ չի տալիս գրակել Շնամուն։ Ընդհակառակը խոսում են նրա հետ բարեկամության մասին։ Ինչ գնահատական կտակ այս։ Բնական է, բարեկամության հարցը, եթե ուզենք արձակենք, բարեկամությունը այն ժամանակ կարող է լինել, որ երկու կողմը ունենան իրավ, իրավունքներ եւ համահավասար իրավունքներ։ Մենք հիմա դժբախտաբար տեսնում ենք, որ այս պատերազմի վերումով Ադրբեջանը իր դիրքերը շատ ավելի ուժեղ է եւ Հայաստանը շատ թույլ դիրքերում է գտնվում եւ այս պարագայում բարեկամությունից խոսելը աբսուրդ է։ Բարեկամությունը կարելի է շատ երկարատևի համար մտածել, բայց ոչ թե հիմա։ Բարեկամության համար նախադրյալներ պետք է, որ այդ նախադրյալները գոյություն ունի եւ հակառակը տեսնում ենք, որ թշնամին ամեն օր ավելի ուրեմն ագրեսիվ է դառնում եւ գալիս է առաջ եւ ըստ երևույթներից այդ ծրագիրը, որ ունեին, իրագործվում է։ Ինչ որ պայմանագրեր կար, որ պայմանագրեր ստորագրվել, որ մեր ժողովուրդը անտեղյակ է այդ պայմանագրերից, բայց հիմա պարզվում է, որ այդ պայմանագրերի իրականություն է եղել։ Եվ այս ձևով թշնամին դժբախտաբար ներխուժել է մեր Հայաստանի նույնիսկ սահմաններ, այսինքն չի բավարարվել միայն Ղարաբաղի կոմիտ, ասենք 7 շրջան պլյուս Շուշիով, այլ հիմա ներխուժում է Հայաստանի սահմանները, եւ այս պայմաններում բարեկամությունից խոսելը աբսուրդ բան է։ Մենք պետք ունենք Հայաստանի կառավարությունը, պետք ունի ուժեղ բանակ, միասնական ժողովուրդ և ուժեղ պետականություն, որ կարողանա դիմակրատի այս հարցեր։ Ինչ ակնկալիք ունեք գալիք ընտրություններից։ Մեր ակնկալիքը բնական է հայ ժողովրդի ակնկալիքն է, և մեր Հայաստանի ժողովուրդը պետք է տեսնենք, որ իրենց ակնկալիքը ինչ է, իրենց քվեներով կպարզեն այդ հարցը։ Բնական է մեր ակնկալիքը, ինչպես որ նախկին հարցում ասեցի, մեր ակնկալիքը դա է, որ ունենանք ուժեղ պետականություն եւ կայուն բանակ, ուժեղ բանակ, եւ այս ձեւով ուրեմն մեր ժողովրդի փառք ու պատիվը կարողանանք վերագտնենք այս ձեւով։ Եվ մեր ակնկալիքն է դա է, որ մեր ակնկալիքը սա է, որ մեր ժողովուրդը վստահաբար իրենց քրեներով ամենաճիշտը կընտրեն, եւ այս ձեւով մեր ապագա կառավարությունը, մեր ապագա պետականությունը կկարողանա ամուր հիմքերի վրա իր ուրեմն պետականությունը հիմնել։ Մեր ակնկալիքը սա է, բնականը մեր ակնկալիքն է, որ Հայաստանի մեր հայրենակիցները ամենալավ պայմաններում ապրեն եւ դժվարություն չունենան, եւ այս բոլոր դժվարությունները, որը բխել է մեծ մասամբ Ղարաբաղի պատերազմից, կարողանա վերանա եւ այս ձեւով մեր ժողովուրդը փառք ու պատիվ վայել։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ այսօր հյուրընկալել էինք Թերյանի այս թեմի թեմական խորհրդի ատենապետ պարոն Նորայ Արամյանին, զրույցը վարեց Քրիստինա Աբրահամյանը։